Դերասանուհի Ելենա Բորիսենկո live from հաղորդման շրջանակներում խոսել է այն մեղադրանքների մասին, որոնք վերաբերվում են ամուսնացած տղամարդու հետ ունեցած կապին։ Վերջինս անկեղծացել է պատմելով իր այն խնդրի մասին, որը խանգարում է նրան բալիկ ունենալ ու մայրանալ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ տեղեկացրենք, որ դերասանուհին խոստովանել է, որ իր կողքին արդեն սիրած տղամարդ ունի։ Շատ երջանիկ է, այսուհետ որոշել է այլևս չբարձրաձայնել իր երջանկության մասին, քանի որ հասկացել է, երջանկությունը լռություն է սիրում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։